Բարևձեզ, Իրանոք TV-ի տաղավարում ընկալել ենք Վանաստեղ Ռազմիկ Դավեյանին։ Շնորհակալություն պարոն Դավեյան մեր հավերը չմերժելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Դավեյան, տեղի ունեցան ընտրություններ, որի արդյունքում վերարտադրվեց Նիկոլ Փաշինյանը։ Ըստ ձեզ, դա ինչ կտա մեր երկրին։ Եթե ասեմ հարյուրավոր անգամներ, հազարավոր անգամներ, այս խնդիրը քննարկվել, շոշափվել և ուրեմն գոնե թվում է, որ սպառիչ պատասխաններ ստացել են։ Բայց հարցը լուծված չի։ Մեր երկրին այս ընտրությունները ինչ են տալու, ես որևէ ակնկալիք չունեմ, ինչպես որ չեմ ունեցել հենց սկզբից, իրենց իշխանության գալու սկզբից։ Գիտես, ես ուզում եմ մեր ժողովրդի հետ խոսեմ և խոսեմ իրեն հասկանալի լեզվով։ Ես երկար կյանք եմ ապրել և իմ այդ երկար կյանքի ընթացքում ապրել եմ հասարակության մեջ գոյություն ունեցող, մեր հասարակության մեջ գոյություն ունեցող տարբեր խմբերի, դասակարգային հատվածների և այլը, և այլը, դրանց հետ։ Հիմա հանցավոր աշխարհ են ասում, բայց հանցավոր աշխարհը այնպիսի երկաթե օրենքներ ուներ, որոնց հետ ես շփվել եմ, երկաթե օրենքներ ուներ, որ դա անբեկանելի էր։ Սուտ խոսողներին, բարձնկոտներին, իրենց գլուխը կովողներին, ինքնահմայվածներին և այլը, և այլը, նրանք մի բնորոշում էին տալիս, որ ասում եմ մեր ժողովրդի հետ եմ ուզում խոսել, ուզում եմ խոսել իր լեզվով։ Դա ուրեմն թող վիրավորական չհնչի ականջների համար, կարգին ականջների համար թող վիրավորական չհնչի, դրանց մոտ չէին թողնում, ասելով, որ սրանք մանավանդ Թիֆլիսի մեր սքանչելի բարբարով հնչում էր այսպես, դրանք ջիբումը տռողներ են։ Հիմա երկար ժամանակա մեր ժողովրդի, ամբողջ ժողովրդի գերբանները լսված են այդ հոտավետ կազերով, և ժողովուրդը մեզնից էլի պատասխանա պահանջում, թե ինչ անի։ Ընտրություններին մասնակցել է քվեարկության իրավունք ունեցողների 50%-ը։ Այն 50%-ը չի մասնակցել։ Եվ այստեղ խնդիր կա, որը դրված է խորհրդարան անցած երկու գլխավոր դաշինքների առջև։ Այդ խնդրի լուծումը կարևորագույն հանգամանք է, որպեսզի օր առաջ, ժամ առաջ այդ խնդիրը լուծվի իրենց միջոցներով։ Ինչպես պիտի անեն, մենք արդեն լսել ենք և Հայաստան դաշինքի և պատիվ ունեմ դաշինքի ուրեմն ծրագրերը, որոնք իհարկե գործնական և լավ ծրագրեր են։ Ես մեր ժողովրդի նկատմամբ մի ահավոր վայնասում բարձացավ, երբ որ ասենք Ռոբերտ Քոչարյանն ասաց, որ որակյալ զանգված մի հրաշալի մեծ զանգված, որակյալ, որակյալ բառը օգտագործվեց, որ քվեները տվել են Հայաստան դաշինքին և պատիվ ունեմ դաշինքին։ Այդ որակյալ բառը սարսափելի գրգիռ առաջացրեց և սկսեցին հարձակվել որակյալների վրա։ Գիտեք խնդիրն ինչ է։ Ինչպես մի ամեն մի արտադրություն, այդպես էլ ժողովրդական արտադրությունը, ժողովրդի արտադրությունը,
ունի եւ որակյալ հատված եւ ոչ լրիվ որակյալ հատված ընդհուպ մինչև խոտան հա եւ դա այդպես գրգիր չպիտի առաջացնի որակյալ հատված է եղել է որակյալ հատված հասկանալի է այդպեսի գրգիրներ չպիտի առաջացնի որ ասեն թե ժողովուրդը ժողովուրդ են ասում է ժողովուրդ ոչ թե իրենց կողմնակիցները եւ այլ եւ այլ այդ որակյալի որակյալին տրորեցին ձայնը տալու մեզ ձայնը տվեց է զովա տվե ոնց հա տվե եւ այլ եւ այլ բոլոր այդ վերելությունները ցույց են տալիս որ դրանք մեծ մասը ողորմություն ստացած ձայներ են իրական սրտաբուխ ձայներ չեն եւ դա կարևորագույն խնդիր է քանի որ իմ խոսքը ես ասացի որ այդ բոլորը քննարկվե վերլուծվե եւ հազար տեսակ խնդիրներ դրվել են մեջտեղ եւ առաջարկվել են լուծումներ դեզդեն գանխագուշակումներն այնպիսին են որ երկար չի տևելու արդահետ ընտրություններ են տեղի ունենալու ես մեր ժողովրդի ընտրություններին չմասնակցած հատվածը եթեմ ուզում խոսեմ 90 թվից մինչև այսօր մոտավորապես 30 կամ ավելի տարիներ նույն հարցն է ինձ անձնապես չեմ մանում ես ով եմ մտավորական եմ բանաստեղծ եմ ինչ եմ եւ այլը նույն հարցը ինչի՞ չեք խոսում եւ ինչի՞ չեք ասում ինչ անենք այն ժամանակ ասել եմ իրենք հարցը տալիս են ընտանիքի այնպես ոչ հաշտ համերաշխ գնոջպես եւ չեն լսում քո պատասխանը ասում ենք ասել ենք հիմա նորից ուզում եմ ասել էլի մեր ժողովրդի իմաստությունների գանձարանը իմաստությունների գանձարան ասելով ժողովրդական առանձներ ասացվածքներ պատմություններ եւ այլ եւ այլ դրանք բոլորը մեծ արժեք ունեն մեր ժողովրդի համար բայց դա չի նշանակում թե ամբողջ ժողովուրդը հավաքվեց եւ առած ստեղծեց ասացվածք ստեղծեց եւ այլ նրա միջի իմաստնություն գրողը ստեղծում է դա եւ տալիս է ժողովրդին բայց դժբախտաբար համաժողովրդական գործածություն չի դրվում անդրադառնալով նորից այդ խնդրին թե ինչ պիտի անել ես ուզում եմ խոսեմ այն ժողովրդի հետ որ մոտենում է ինձ եւ ասում է ինչ պիտի անենք ինչ չեք ասում մենք ոչ մեկի վրա հույս չունենք մենք ոչ մեկին չենք հավատում սպասելիք չունենք եւ այլն եւ այլն սա ամենատխուր ամենավատ ամենապարտվողական ձևակերպումն է եւ այդ մարդկանց համար եւ ընդհանուր հաջողությունների ժողովրդի ազգի պետության հաջողությունների համար առակը ուզում եմ պատմեմ ժողովուրդն է ուրեմն ժողովրդին պիտի այդ առակը պատմեմ միջնադարյան առակ է քարավանապետը բարձել է քարավանը եւ պիտի գնա անցնի անապատով բայց գիտի որ անապատում ավազակներ կան 40 ավազակներ կան որոնք հարձակվում են ամեն անցնող քարավանի վրա եւ կողոպտում են ուզում է մի խելացի մարդուց խորհուրդ ստանա ինչ անի ինչպես անի որ անցկասնի իր բեռը քարավանը անապատով այդ մարդուն գտնում է թե վանական է թե աշխարհիկ մարդ է իմաստուն թե ինչ է բայց այդ մարդը խորհուրդ է տալիս ասում է մի հսկա կա առրելի հսկա եւ այդ հսկան ինչ 40 ավազակ ինչ 400 ավազակ ինչ բան եթե այդ հսկային վարձես գնաս հանգիստ քեզ կանցկացնի անապատով գալիս մտնում է անապատ եւ հսկան քնում է
գնում է հսկան, ավազակները գալիս հարցակում են, կողոպտում են քարավանը, կողոպտելը քիչ է, ծաղրում են եւ քարավանապետին, եւ ես հսկային, բռնաբարում են հսկային, հսկան չի զարթնում. 1, 2, 3, 10, 20, 30, վերջապես 40-րդի վրա հսկան արթնանում է, որ նորից իրեն բռնաբարում են, արթնանում է հսկան, պատերով է խփում քամուր, ավազաբլուրներին է խփում այդ 40 ավազակներին, բոլորին ոչացնում է, կողոպուտը հավաքում, բեռը բարձում և շարունակում է գնալ։ Հիմա իմ խոսքը ուղում եմ ես այն չքյարկած մեր ժողովրդի կեսին, մեր հսկան այդ ժողովուրդն է, որ կամ խորը թմբիրի մեջ է, կամ խորը անհուսության մեջ է, կամ քնած է, ես ուզում եմ դիմել իրենց, եղբայրներ, քույրեր, էլ ինչ պիտի պատահի, որ ես կամ օին ձեր գլխին բերելուց հետո դու արթնանաս, մեր ժողովրդի հսկան արթնանա։ Այդ հսկան պետք է արթնանա, պետք է ինքն իրեն նախապատրաստի, դրանք ոչ են փախստականներն են, որոնք գնացել են հայրենիքից իրենց համար ապահով տեղեր փնտրելու, ոչ են վերջնական տրորվածներն են, եւ այլ եւ այլ, հսկա զանգված է, առրելի զանգված է, պիտի արթնանա մեր հսկան, գնականգնի պատիվ ունեմի կողքը երկիրը պաշտպանելու, ազգը պաշտպանելու, մեր հողը պաշտպանելու, մեր կորուստները վերադարձնելու, և պիտի գնա դեպի ուժեղ Հայաստան, միավորվելով ուժեղ Հայաստանի հետ, պիտի գնա, և այն ժամանակ մենք կունենանք արդյունավետ, ուրեմն մեր ցանկության համապատասխան արդյունք։ Ինչ ասեմ, այո, հիմա ասում են 200,000, այդ ընդամենը տեսանելի հատվածնավոր 200,000 քվեներ փոշիացրել են, տարել են, ինչ են արել և այլ և այլ, այդ գործերով զբաղվում են իրավաբանները, դաշինքի ներկայացուցիչները, բայց բոլոր դեպքերում դրանով չպիտի բավարարվել, այս մեր հսկանաց հսկային պիտի արթնացնենք, որ նա գա, կանգնի ընդեղ, որտեղ իր տեղն է, մեր ժողովրդի շարասյան մեջ, ես իրենց ասում եմ, եթե դուք եղածներից ոչ մեկից ակնկալիք չունեք, ոչինչ չեք սպասում և այլ և այլ, ձեր միջից ով կա, որից մի բան սպասում եք, ասեք ով է, ես գնամ իմ համակիրներին բոլորին առնեմ կամ կանգնեմ ձեր ուզածի դիկունքին, առայժմ ոչ մի պատասխան չեմ լսե, ոչ մի արձագանք չեմ լսե, բայց հստակ երևում է, սա իհարկե վերացական խոսակցություն կդառնա, հստակ երևում է, որ նրանք մեր հսկան պետք է արթնանա և կանգնի նրանց կողքին, ու որ ասացի, պատիվ ունեմ իր կողքը, պիտի կանգնի երկիրը պաշտպանելու, զորացնելու բանակը, միաժամանակ հողը, ոգին, զորակոչեր են մեր երիտասարդությանը զորակոչելու, միթե ես մեր հսկան պարտականություն չունի են սևազգեստ մայրերի զավակներին կործրած սևազգեստ մայրերի արջև, միթե այդ զոհերը, որոնք գնացին և իրենց մայրերին, քույրերին, սիրազներին, կանանց, ասեցին, որ ուրեմը նրանց վերքի վերա աղցանողներին չպիտի պատժի,
պետք է անի։ Եվ այդ բաները դրանք պետք են, որպեսզի արթնանա։ Իսկապես մեր հսկան, այսինքն կես ժողովրդի կեսը, որ քվեարկության չի մասնակցում, նա պետք է արթնանա և գնա անի իր պարտականությունը մեր ժողովրդի առջև, իր առջև և իր հույսերի առջև, իր հույսերի, իր հավատի, իր ամեն ինչի առջև, որովհետև ես մասնավորապես համոզմունք ունեմ, որ այն մարդիկ, ովքեր ոտի են կանգնել, խորհրդարանում կլինի, խորհրդարանից դուրս կլինի և այլը, նրանք կարող են երկիրը դուրս բերել աղետյալ գոտուց։ Լավ, 26 կուսակցություն մասնակցեցին ընտրություններին, որի արդյունքում ձայներ փոշիացան, միթե չէին կարող ընդդիմադիր էին կանգնել կամ Հայաստան Դաշնակի կողքը կամ պատիվ ունեմի կողքը, որպեսզի չփոշիանար այդ ձայները, ըստ ձեզ։ Դա ինչի արդյունք է։ Մեր ժողովրդի այդպես ժողովուրդ, որ ասում եմ, էլի սխալ չընկալվի, այդպես փոքր խմբերի, խմբակների և այլը և այլը մեջ, անհատների մեջ, ովքեր իրենց կարողությունները գերագնահատում են, նրանց մեջ երբեմն մոլագարության հասնող իշխանատենչություն կա։ Եվ ուզում են այդ բանի մոտիկը լինեն այդ բուրգի, դեպի իշխանություն բուրգին մոտիկ լինեն, որպեսի ինչ-որ ձևով այդ բուրգի վրա տեղավորվեն։ 26 կուսակցություն աներևակայելի է, բայց ինձ համար աներևակայելի չի, որտեղ ինչքան ես հիշում եմ 90-ական թվականներին ընտրությունների ժամանակ 70-ից ավելի կուսակցություններ կային։ Ինձ զավեշտի է հասնում դա։ Այո։ Եվ դա խնդրություն է, խելագարություն է։ Դա գալիս է, ասեմ, թեև կիրթ են ձևանում, բայց գալիս է հոգևոր անկրթությունից, մտավոր և հոգևոր անկրթությունից, գալիս է սեփական ժողովրդի հանդեպ պատասխանատվություն չունենալուց, ժողովրդի հանդեպ պատասխանատվություն ունենալը շատ մեծ արժանիք է, շատ մեծ, և քչերը կարող են, որ այդ պատասխանատվությանը տեր կանգնեն։ Հիմա էլի եմ կրկնում, մեր հսկան պետք է զատորոշի այդ քչերին արթնանակնից, թմբիրից, անհուսությունից, անհեռանկարությունից և կանգնի այդ քչերի կողքին, ինքն էլ բերի իր բերելիքը։ Գիտեք, են, որ ազգային ժողով են տանում բան, և այն նա ճակատին գրած չի, որ բան են լինելու, պատգամավորներ, օրենքներ են ընդունելու և այլը և այլը։ Իր քնած զանգվածի մեջ, այդ հսկայի մեջ, կարող է ընտիրագույն հատիկներ լինեն, որոնք ավելի արժանավորելն են, չեմ ուզում արժանավորներին վիրավորած լինեն որևէ ձևով, ավելի արժանի լինեն և բերեն իրենց նպաստը և երկիրի իշխանություն ձևավորելու և դեպի պետականություն շարժվելու ճանապարհին։ Այսօր տեռը դարձել է մեթոդ իշխանություն պահելու համար, կադրային ջարդեր են սկսվել, հիշեցնում են 37 թվականը։ Ռուսական բանը էլի ժողովրդական խոսքն էլ կա, «То, что плохо лежит, принадлежит мне»։ Ուրեմն լավ չի դրված, թե լավ դրված լինի, նրանք չեն կարող տերոր անել։ Իհարկե, իշխանություն է իշխանություն, բայց իշխանության բոլոր ուղակները հո ես կանխելք ունեն և հասկանում են, որ սա հավերժական չի, սա են չի, ինչ-որ իրենք ուզել էին։ Անձնական շահից ելնելով իրենց
մտածումների ինչ ասեմ, ոչ լրիվ ազնվությունից, որոշ տեղ նաև արատավորությունից ելնելով, գնում են ինչ-որ քայլերի, որ մեր ժողովրդին դեմ է, բայց ժողովրդի վերջով չի հանդուրժելու այդ ամբողջ։ Մի օր հսկան կարթնանալ, ինչ ասեմ։ Հսկայի արթնացման համար ես կոչ եմ անում և խնդրում եմ ձեզ և բոլոր ձեր ցեխին լրագրողական, որ հսկային կոչ անեն արթնանալու։ 2018 թվականին ասֆալտին էին փռում, հետո մուրճով սկսեցին սպառնալ 2021 թվականին, սա ի՞նչ է։ Ես չարենցի Երևանի ուղիշ տնից գործի նյութագրումների և այլ մասնավորապես այդ դրվագի վրա մի հատ դրամատիկական պոեմ գրեցի, ուր են մնացյալ դերասանները, Չարենցի համար ահավոր ողբերգական, մեր ժողովրդի համար ահավոր ողբերգական մի հատված, բայց որը Չարենցի կենսագրության մեջ լուսավոր պայծառագույն էջերից մեկն է, բանդը։ Բանդում ինք գրադարանի վարիչ էր և ներկայացում է դրել, ներկայացումը դրել է հանցավոր աշխարհի ներկայացուցիչներ են, բոլորը բանդում են, հանցավոր են, հանցավոր չէ, շատ հայտնի չի, բայց այդ դրամատիկ պոեմը, որ ես գրեցի, որպեսզի բեմադրենք, դեռ իր ռեժիսորին չի գտե, միայն հերոստա ներկայացում է եղել։ Ինչ է խնդիրը, գիտես, Հռոմի համար բազում հաղթանակներ շահած Զորավար Գայոց Վերեսը գնացել է, ինչքան հիշում եմ, Սիցիլիա և զբաղվել է ավազակությամբ, այսինքն բաներին, նշանավոր անձանց զավակներին առևանգել է և նրանց ծնողներից փրկագին է պահանջ է, փրկագինը հսկա փրկագին, որովհետև ունևորների զավակներին բանար է, առևանգ է, փրկագին է ուզել և այդ փրկագինը այն փրկա ոչ նրա համար, որ զավակներին ազատի, այլ որ միանգամից սպանի, ավելի դաժան պատմություն չեմ հիշում, սա դարձրել ենք այդ բանի դրամատիկական գործի առանցքը և Չարենցն է բեմադրողը, բանտում, Չարենցն է բեմադրողը, բանում Սենատում նրա դեմ ելույթ է ունենում Ցիցերոնը և Սենատին համոզում է, որ այդ Գայոց Վերեսին կամ պետք գլխատել կամ ակսորել, վերջապես Գայոց Վերեսին կանչում են դատի, Ցիցերոնը կարողանում է հաղթել և արտաքսում են Ռոմից և Ցիցերոնը հաղթում է։ 37 թվականի տրոյկան, որ ուղիղ համատական է գնում այս ներկայացման բանի գործողություններին, ոչ մեկին չէր հարցնում, մեր Ցիցերոնը չկա, որ այսօրվա գյադայական մոտեցումներին, այդ ազնվականներին, մեր պայծառ անհատներին, դատի կանչողներին ինքը կանչի դատի, եթե կա էլ ուժը չի պատում ազդելու մինչև վերջ, որովհետև իշխանությունը իր ձեռքին չի։ Ես կարծում եմ, որ դա ուղղակի գնահատական չունի էլի, անգնահատելի վատ է և դրա պատասխան տվողները պետք է լինեն։
Բայց պատասխանատվության օրը երբ կգա, ես ոնց տեսնում եմ, չկա պատասխանատվություն կրելու ինչ-որ հեռանկար։ Եղավ կապիտուլյացիա, ոչ մեկը ոչ մի բանը պատասխան չտվեց։ Եղան այսքան զոհերով է պատասխան տալիս։ Մեր գերիները երկու ամիս էլ կսպասեն, երեք ամիս էլ կսպասեն, չեն խոսքերը։ Ես ասացի մեր զրույցի սկզբում, որ այդ որակյալ զանգված որակյալ հատվածը ձայները տվել է և Ռոբերտ Քոչարյանը հնչեցրեց, որ շատ շնորհակալ այդ որակյալ զանգվածից, որ ձայները տվել է բանին, անունն ինչ է, Հայաստան Դաշինքին, և մի մասն էլ պատիվ ունեմին, հա։ Դա ուղղակի կատաղեցրել է մնացածին։ Իսկ բուրջը չկատաղեցրեց, չբարկացրեց։ Հետաքրքիր է, գրագետ ասել է որակյալ, մուրջով չի սպառնացել ինչ-որ մեկին։ Հա, չէ, հիմա ամբողջ խնդիրն ինչ, նրանց չխայնացրեց, որ իրենք այդ որակյալ հատվածի մեջ չէ։ Այս չբարկացան, որ մուրջ կա այդտեղ մեջտեղը, որ մուրջով են դուրս եկել ցույցի։ Որն է որակյալն է ծիծաղել, թե մուրջը։ Չէ, որակյալը ծիծաղելի չէ, ամբողջ խնդիրն էն է, որ ասացի չէ, որ ժողովուրդը արտադրող մի բան է, ինչ ասեմ, ֆիրմա է, ֆիրմա ասեմ, հա, որ արտադրում է որակյալ հատված, ապրանք, եթե մարդուն տենց ասենք, ավելի պակաս որակյալ, անորակ և խոտան։ Հիմա, եթե ես ներքևի հատվածը խոտանը ավելի պակաս որակյալը և այլ և այլ իշխանություն են վերցնում, նրանք վրիժարու են դառնում որակյալ հատվածի համար։ Եղել է այդ սխալը, այդ իշխանությունը իրենց չի, իրենք չպտի տիրեին այդ իշխանությանը։ Բայց սնապարությունը, ինքնագովությունը, չգիտեմ էլի ինչ հանգամանքներ և այլը, հա, որոնք հատուկ են ապաշնորությանը, տարել է մինչև պատերազմում, մինչև ահավոր պարտություն, մինչև կապիտուլացիա և այլը և այլըն, բայց դա էլ չի բավարարում, դա էլ չի բավարարում։ Դրա համար հնարավորին ես պետք է հեսկան արդնանաշուրդը։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ հիմնականում ձայներ հավաքեց անհատվածը, որը որ ունեք Գեղարքունիքի մարզը, որը որ արդեն թուրքը սահմանին է, Սյունիքը, որ վտանգի տակ է։ Ես մի համերք էի լսում երկու առաջ, կողքը զոհվածի մայրեր նստած, ինք ճանաչել էր, հետո ինպես եղավ ես էլ ճանաչեցի քրոջ միջոցով, ասացի, որ շատ ցավում եմ տեսնել, պարզ է, սովորական սպոպանքի խոսքեր, ոչ մի սպոպանք չի կարող լինել այդ։ Ասաց, ինչ եք ասում, պարոն Դավայան, ասում է, մեր ժողովուրդը ուշադրություն չի դարձնում մեզ։ Ինչպես ժողովուրդը ողբում է մեր իրագորուստը, ցերետ կորուստը, 5000 զոհեր են, վիրավորներ են, գերիները և այլը և այլ, ժողովուրդը ողբում է, և ինչ պետք է ուշադրություն դարձնի։ Ըստ երևույթին ուշադրություն դարձնողը իշխանությունն է, որ մի փոքրիկ կաշառում է, և դրանով նրանց վիշտնել է, աճուրդի ենթարկում, գնում է։ Այ, խոսեցինք աճուրդի ենթարկելուց, վերջերս տեսահոլովակ կար համացանցում, որտեղ զոհվածի մայրը ասում է վարչապետին, որ որդուս կորցրեցի, ձեզ չէի ուզում կորցնել։ Դա ինձ համար ամենազարհուրելի բանն էր, խոսքը, որ կարող էի լսել։ Այսինքն, այնքան դեգրադացիա է գնաց, այնքան ժողովրդին կաթիլ կաթեցվե և զանազան խոստումներով, չգիտեմ, կաշարքով, բանով, տեսով, դենով, որ զոհվածի մայրը կարող է ձգ բան ասել,
Աներևա կայելի։ Այդ մայրական զգացողությանը ինչ խոստում, ինչ կաշար, դա անկաշար է։ Այդ ամենահավոր վիշտ ծնողի համար զավակի կորուստն է։ Հա, քեզ ման մաքուր մարդ կարող այդպես ասել։ Իսկ պաստորեն ես ասում եմ, չէ, դեգրադացիայի ենթարկվել։ Աղբը, երբ որ սրսկում ես, աղբը տարբեր տեսակներ ունի, հեղուկ, ոչ հեղուկ, երբ որ սրսկում ես ժողովրդի մեջ աղբը, աղբի տրամաբանությունը հետը աշխատում։ Այս իրադարձությունները հետագան տեղ գտնելու են ձեր գործերում։ Սրանք այնքան վատ իրադարձություններ են, որ ես չգիտեմ որևէ պատասխան չեմ կարող տալ, բայց օրագրային գրառումներ կան, թե ինչ կլինի, չգիտեմ, բայց սկիզբից ի վեր անշուշտ որքան ժամանակ կան այդ գրառումները և գիրգրելու ցանկությունը, ամեն բան ես կամ ենք երբ անդրադառնում է գրականության վրա։ Շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր ուրիշ բանաստեղծ Ռազմիկ Դավոյանը։